Ինչու հրեաները չընդունեցին Հիսուսին։ Եթե Հիսուսը իսկապես Մեսիան էր, ապա ինչու հրեաների մեծ մասը չընդունեց նրան։ Պատճառը հիմնականում կապված էր նրանց սպասումների հետ։ Առաջին դարում հրեաները ապրում էին Հռոմեական կայսրության իշխանության տակ եւ սպասում էին մի Մեսիայի, որը կազատի նրանց քաղաքականապես, կվերականգնի Իսրայելի թագավորությունը եւ կհաղթի իրենց թշնամիներին։ Այսինքն նրանց պատկերացրած Մեսիան հիմնականում քաղաքական եւ ռազմական առաջնորդ էր։ Բայց Հիսուսը եկավ բոլորովին այլ կերպ։ Նա չեկավ բանակով կամ հեղափոխությամբ, նա չեկավ հռոմեական իշխանությունը տապալելու համար։ Նա քարոզեց ապաշխարություն, սեր, խոնարհություն եւ Աստծո թագավորությունը։ Եւ որ ամենակարևորն է, նա հայտարարեց, որ եկել է ոչ միայն Իսրայելի համար, այլ ամբողջ աշխարհի։ Հիսուսի նպատակը քաղաքական ազատությունը չէր, այլ մարդու հոգեվոր փրկությունը։ Սա շատերի համար հիասթափեցնող էր, որովհետև դա չէր համապատասխանում իրենց սպասումներին։ Բայց հենց այստեղ է Ավետարանի ճշմարտությունը։ Հիսուսը եկավ ոչ թե միայն մեկ ազգի ազատելու, այլ բոլոր ազգերին փրկելու։ Եվ այդ պատճառով քրիստոնեական հավատքը չդարձավ միայն ազգային շարժում։ Այն դարձավ համամարդկային հավատամք, որը տարածվեց ամբողջ աշխարհում։ Երբեմն մարդիկ մերժում են բացահայտ ճշմարտությունը, որովհետև այն չի համապատասխանում իրենց սպասումներին։ Եվ հենց դա էր տեղի ունեցել առաջին դարի Հրեաստանում։